Հարցս վերաբերում է հենց Վանաձորին։ Ձեր կարծիքով, պարոն Կարապետյան, ո՞րն է ոչ թե ընդհանուր Լոռվա մարզի, այլ կոնկրետ Վանաձորի առանձնահատկությունը, որով կարող է զբոսաշրջությունը զարգանալ մեր մարզում, մեր քաղաքում։ Շնորհակալ եմ։ Վանաձոր քաղաքը եւ Լոռվա մարզը լինելու են իմ անմիջական ուշադրության կենտրոնում, հատուկ ուշադրության կենտրոնում։ Ու դուք երևի գիտեք, մենք միշտ էլ ամեն ինչ արել ենք մարզի համար, բայց ունենալով պետական լծակներ, պետական հնարավորություններ, մենք դա ավելացնելու ենք համ մեր անձնական հնարավորություններով, համ պետական հնարավորություններով։ Վանաձորը ունիկալ քաղաք է, որտեղ ունի չքնաղ բնություն, այսինքն շատ հեշտությամբ կարելի է զարգացնել տուրիզմը, բացառիկ բնություն ունի, ունի շատ լուրջ արտադրական պոտենցիալներ, որը մենք ստացել ենք դեռ Սովետական Միությունից եւ վարվել ենք այդ պոտենցիալի ու հզորությունների հետ բացարձակապես անթույլատրելի։ Այսօր Վանաձորում կարելի ասել, ունենալով այդպիսի հզորություններ, ոչ մի նորմալ հիմնարկ չի աշխատում։ Բայց քանի որ կան այդ հզորությունները, կարելի է շատ արագ, այն որ ասում են ռեստարտ անել։ Մենք անպայման փորձելու ենք շատ լուրջ մոտենալ Վանաձորի արտադրական պոտենցիալի եւ շատ արագ զարգացնել, իսկ դրա հետ զարգացնել քաղաքը։ Շնորհակալ եմ։